Աստվածն սրբով ու աստվածածնին դեր ընկած աչանս մեր և գեցոզ մեզ։ Աստվածին և զամենայն սուրբս, բարեխոս արասու գարհար երգինս, զիգամեցյալ որմեսի և կտացյալ գեցուսեր զարարածություն, ամենագար դեր Աստված մեր գեցո է որմյա։ Ընկալ դեր զաչանս մեր բարեխոսությամբ սուրբ աստվածածնին անարած ունողի միածին որդուոքո, և աչանոք ամենայն սրբոց կոց և ավուրը շնորի, լուր մեզ դերի որմյա ներյա, կավյա և թոզ մեզ մեր, արժանավորյա կողությամբ հարավորելս կեզդ որդվո և ընցրպոքույտ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, հոստովանիմ առաջի աստուծո և սրբովո աստվածածնին, և առաջի ամենայն սրբոց և առաջի ծեր, հարկ և եղբարկ զամենայն մեղը զորքործյալ եմ, կանզի մեղախ ռուրտով, պանիվ և կործով, և ամենայն մեղոք զորքործեմ մարդիկ, մեղա աղաչեմս սեզ, խնդրեցեք վաստիմս ու զոստողություն, որ մեսի կտասված զորն և կողություն շնորես է ամենայն անցանած կոց, անցելուն և առաջնուց և առաջային հրվեցես կեզ, և աստեղս է ամենայն կորդս բարիս և ամանկուցես կեզ է անտերցյալ գերանս։ Ամեն ազադեսե և սեզ մարդասերն աստված, և թողցես ամենայն անցարս է դացե ժամանակ ապաշխարիլո և կործերոս բարիս, ուղեսև զարաչի ագյանս է շնորոք սուրբ հոգույր, զորն և որմածն և նմապար կավիդյանս ամեն։ Իշեշիր ևս մեզ առաջի ամմահկարին ասուծո, Իշյալ իչի կարաչի անմահկարին ասուծո, մդից առաջի սեանու ասուծո արաստված, որ ուրախն ես մագությունիմ, թադանայինց աստված և իրավանայինց նաստանիմում, ազգե որ ոչ է սուրպի մարդոմի ավորեն են կավոր է պրգյազիս, Թու աստված ողիչում ես ընթեր մորացարզիս, ընթեր դրդում կնամ ես իներ տշտան ոյմո, Արաքյադերս լույս կոյս ճշմարտություն կոզի առաջնորդեսեն ինձ և անցեն զիս, իլյարն սուրպ և յարգս կո, մդից առաջի սանու աստուծո արաստված, որ ռախ արնես մանգությունիմ, Ոստովան եծկեզորնությամբ աստված աստվածիմ, Ակնթեր դրդում ես անցնին գամընթեր խրովեսիս, ուսար աստված խոստվանյանմա, բրգի չերեսած իմոց աստված է, Պարկոր և որդվո և ոգույն սրպո, Աշմ և միշտ և ավիդյանս ավդենից ամեն և ևս խաությանս դրաչ եսու, օրնեսու գզարը դյարը մերո Իսուսի Քրիստոսի, որ արժանի արարս մեզ գալի դեղ ոչ պարապանության, և երկեր զերկս հոգևորս, ամենագար դեր աստված մեր գեցո է որմյա։ Յարգի սրպության և իդե ոչ պարապանության, հրեշտագած մնագարանիս և մարդկան կավարանիս, Առաջի աստված ընկալ և բայձարացյալ սուրպ նշանացս և սուրպ սեանույս, խոնարյալ երգիվ երգիր բականեն, սուրպ և զրաշալ և զալտով, զնուն տուտ կորնենք և պարավորենք, և կեզ մանուցանենք զորնություն և սպարս, ընթոր և ընցրպոքույտ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։
Օրնյալ թագավորությունն օր եւ որդվո եւ օգուն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն Օրնություն եւ պարք, օր եւ որդվո եւ օգուն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն, խաղություն ամենեցուն։ Դեր Աստված մեր, որ օգարությունը տան կնդին եւ պարքը տան ասանելի, որ ողորմությունը տան չափ է եւ կտությունը տան պալ, դու ստարատ մարդասիրության կում նայայ ժողովուրդս քո եւ ինաջարս այսօր, եւ արանք մեզ եւ ընտաղոտագիցս մեր, արադաբես ողորմություն քո եւ զգուտություն, Զիքեզ վայել է պարք իշխանություն և բադիվ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Զիքո էգարություն և զորություն և պարք ավիդյանս ամեն։ Oh
Աստվածասեր ես Աստված քոլով, եւ քեզ վայել է պարկ իշխանություն եւ բադի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Ինքը դերը սավ ինձի, թե տուն ես իմ որդիս, և ես այսօր կեզ զնա, հետանոսները ինչու կխրովին, և ինչու սնոդի պաներ գմդաձեն ժողորդները, ընտերցված բողոս արակյալին դիդոսի ուղված թուղտեն, որովհետև Աստծոս շնորհքը աղբիր մարդոց փրկության հայտնվեցավ, և մեզի կսորվեցնե հրաժարիր ամպարուշտենե և աշխարհային ցանկությունները, ապրիլ աս աշխարհի վրա զգաստությամբ, արդարությամբ և աստվածապաշտությամբ, սպասելով երանելի հույսին և փառքին հայտնության, մեր մեծ Աստծուն և փրկչին Հիսուս Քրիստոսի, որ ինքզինք զոհեց, որ փրկե մեզ անօրտենե և սրբացնե սեփական ժողովուրդը նախանցախնդիր բարի գործերու մեջ։ Այսպես խոսե, հորդորե և հանդիմանե իշխանությամբ, որբեսի ոչ որ քեզ արհամարե, ամեն։ قال لي الرب أنت ابني وأنا اليوم ولدتك لماذا ارتجت الأمم وبالباطل تمتمت الشعوب فصل من رسالة القديس بولس الرسول إلى تيتوس وبارك يا سيد ظهرت نعمة الله ينبوع الخلاص لجميع الناس وهي تعلمنا أن ننبذ الكفر وشهوات الدنيا لنعيش في هذا الدهر برزانة وعدل وتقوى منتظرين السعادة المرجوة وتجلي مجد إلهنا العظيم ومخلصنا يسوع المسيح الذي جاد بنفسه من أجلنا ليفتدينا من كل إثم ويطهر شعباً خاصاً به حريصاً على الأعمال الصالحة هكذا تكلم وعظ ووبخ بما لك من سلطان تام ولا يستخفن بك أحد والتسبيح لله دائما Ալելույա, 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 այսօր Դավիթի քաղաքի մեջ քեզի բերժիչ մծնա, որոց յալե դերնե, Արուսյագը թեր կոպյություն անգամ չուներ, երբ ես քեզ արդեն ծնած էի, ալելույա, օրդի, Հաղթուն ամենեցուն, Sırpo abedaranis Isusi Christosi voras trogasu. Սնձլնտյան դյար մերոյ է պրչին Հիսուսի Քրիստոսի Այն օրերուն ոգոստոս գայսի գոմե հրամանակիր միելավ մարդահամարնելու ամպոչ աշխարի վրա Այս առաջին մարդահամարը դեղի ունեցավ երբ գյուրենյոս գուսագալ էր Սուրյոս Ամենքը գերտային մարդամարի յուրաքանչյուր իր քաղաքը Հովսեփ Գալիլեո Նազարեթ քաղաքեն մեկնեցավ Տիբերիաստան Դավիթի քաղաքը Փետրեհեմ որովհետև Դավիթի դուրեն ու սերունդներ արցնակրվելու համար իր գնոջ Մարիամի հետ որ հղի Մինչ այնտեղ գտնվեին Մարիամի ծննդաբերության ժամանակը հասավ
Եվ զնավ իր անտրանիկ որդին, պատտեց խանցարուրներով ու թրավ մսուրի մեջ, որովհետև իջևանի մեջ դեղ չկար անոնց فصل شريف من بشارة القديس لوقا الإنجيلي البشير. المجد لك يا رب. وفي تلك الأيام صدر أمر من أغسطس قيصر بإحصاء المسكونة كلها، وقد جرى هذا الإحصاء الأول إذ كان كيرينيوس واليا على سوريا، فكان الجميع يذهبون ليكتتبوا كل في مدينته، فصعد يوسف أيضا من الجليل من مدينة الناصرة إلى اليهودية إلى مدينة داود التي تدعى بيت لحم، لأنه كان من بيت داود وذريته، لكي يكتتب مع مريم خطيبته التي كانت حبلى. وبينما كان هناك تمت أيام وضعها، فولدت ابنها البكر، فقمطته وأضجعته في مذود، لأنه لم يكن لهما موضع في المضافة. حقا والأمان لجميعكم. Ժողովուրդը, որ խավարի մեջ գկալեր, դեսավ մեծ լույսը, եւ դուք, որ գկալեք աշխարհին եւ մահվան ստվերի մեջ, լույս պիտի ձակի ձեր վրա։ Արժանապատիվ հյուրեր, սիրելի եւ հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, Եսայի մարգարին հիազմայլ բացականչությունն է այն, որ գնահերքե անցկությամբ սպասված մեսիային կալուստը։ Մարգարեն այդ կալուստին անընչված բարիքները ևս կավիդե, որոնց ամենեն աչքարուն ու թանկարժեքը լույսն է, որ հանգարձակիորեն պիտի ձակի խավարի մեջ եւ պիտի լուսավորե համայն եզերքը եւ այդ պիտի լա նշանակը մեսիային կալուստին։ Մարգարին դեսիլքի մեջ մուտին ու խավարին հետ նույնացած գտեսնենք մահը։ Ըստ անոր, որ ուր չկա լույս, հոն չկա կյանք, որովհետև մուտին մեջ մահն է, որ գդիրե եւ կյանքը գանեանա, չթողելով կյանքի նշույլն անգամ։ Խավարը, մահը հետևանքն են մարդու մեղքին։ Աստվածային թադավջիրն է, որ մահը գմցնե արարչության մեջ եւ գլուծվի, երբ դեր չնչե իր մահավջիրը։ Այդ պիտի իրականանա, երբ երևնա աշխարհի լույսը, Քրիստոս, Աստուծո մեծինը, իր հոր իսկ գամքով աշխարհ կալով։ Մարգարեն կնկարագրե մարդուն տշպախտ վիճակը մեղքի քերին դառնալով, սակայն միաժամանակ անոր հույսը գարձածե մարգարեանալով, որ լույսը պիտի ձակի, որ պիտի փարադե խավարն ու մահվան ըստ վերն անգամ։ Սուրբ հայրերը միահամուր կմեկնաբանեն Եսայի մարգարեին այս նախաքուշակությունները
զանոնք վերակրելով կալիք Մեսիային, աշխարհի փրկչին Քրիստոսի, արդարև իր միտքը ավելի բարձապանելով անգահարե, որդիմը պիտի ծնի մեզի, որդիմը պիտի դրվի մեզի, որու ուսերուն վրա իշխանություն պիտի տրվի, ան պիտի գոչվի իսկանչելի խորհրդագից, Աստված հզոր, իշխան խաղաղության, հայր հանդերձյալ աշխարհին։ Այս խոսքով ան պիտի կավանելու այն ամենը, որ պատճառ եղած է մահվան, կյանքի լույսը վանելով, ուստի աշխարհի փրկիչը ամենեն առաջ պիտի հայտնվի իբր դերն ու պաշխողը լույսին։ Ամեն անգամ, որ մենք քրիստոնյաներս գտոնենք Հիսուսի ծնունդը, շատ բնականորեն մեր մտքին առջև գուկա ուրախությունը, ցնծությունը, որ հատուկ է մանավանդ մանուկներուն, այսինքն ամեն անոնց, որ մաքուր են սրտով։ Հիսուս երանի պիտի դա անոնց, որ մանուկներուն նման գտարնան, այդպեսով պայմանավորելով անոնց մուտքը Աստծո արքայության մեջ։ Ուստի մենք ամենքս մեծ ու փոքր ավետարանի մտքով պետք է մանկանանանք այդ օրը, հատկապես մեր մտքի անմեղությամբ, մտապերելով Աստված իբր հայր, որու սիրտը լի է ողորմությամբ և սիրով, և գմորնա մեր մարդկային դգարությունները ու գրգին գտասե մեզ իր զավակներուն տասին մեջ։ Այդ ողորմությունն ու սերը Աստված չհայտնեց նախ իշխաններուն կամ քահանայապետներուն, բալատներու և դաջարներուն մեջ, այլ հովիվներուն ու աղքատներուն, քարայրիմը մեջ, որ իբր ախոր գծարայեր։ Այդքից է, որ ձակեցավ լույսը, որ լուսավորեց աշխարհը, փրկության հույսը բերելով գործված մարդկության։ Մեր սուրբ հայրերը ևս, երբ Քրիստոսի ծնունդը գկովերքեն, գպատկերացնեն զայն լույսի խորհրդանիշով։ Մեր արաբոդյան աղոթքը գսկսենք երգելով արաբոդ լուսո, արիքագն արտար, արիս լույս ձակյա։ Արևակալի ժամերկությամբ գկովաբանենք զայն ըսելով լույս, արարիչ լուսո, առաջին լույս, բնագյալդ ի լույս անմադույց։ Երեկոյան ժամերկության ընթացքին դարձյալ գաղերսենք զայն այդ դիդրոսով, լույս զվար, սուրբ, անմահ պարկին երկնավոր հոր։ Հովհաննես ավետարանիչը գվատնում է Հիսուսի պուրն վեճը պարիսեցիներուն հետ, երբ ան դիրական գերբով գհրճագե, ես եմ աշխարհի լույսը, ով որ ետևես կա խավարի մեջ պիտի չկալե, այլ պիտի ընդունի հավիտենական կյանքը։ Այլուր խստորեն կմեղադրե մարդոց գուրությունն ու չարագամությունը, երբ կսե լույսը աշխարհ եկավ, եւ մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին, ով որ չար կգործե, գադե լույսը։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այսօրվա աշխարհը շատ չի զանազանվիր նախկինեն։ Մութն ու խավարը կդիրեն միշտ աշխարհի վրա։ Շատ դեղեր կան, ուր ոչ իսկ լսված է Քրիստոսի պատգամը կամ իր կալուստին ավետիսը, իբր լույս ու փրկիչ աշխարհի։ Պատճառը, որովհետև մարդիկ կան, որ չեն ուզեր, որ լույսը կա և հայտնաբերե իրենց վատ գործերը։ Սակավատիվ են այն մարդիկը, որ գագնգալեն, որ խավարը անհետանա վերջնականապես, և ձակի լույսը միաժամանակ հարց տալով թե, մինչև երբ մարդիկ պիտի փակեն իրենց աչքերը լույսին դիմաց, արգելք հանդիսանալով սիրո և արդարության, դիրաբեդության աշխարհի վրա։ Մարգարեն կնկարագրե Մեսիան նաև
իբր իշխան խաղաղության։ Հրեշտակները, որ ցանուցին անոր կալուստը Բեթլեհեմի քարայրի մեջ, այդ ավետիսը դվին մարդկության երկելով բար իբարձունը սաստուծո եւ հերգիր խաղաղություն։ Արդյոք այդ ավետիսը գշարունակե հնչել դագավին մարդոց սրդերում մեջ, արդյոք շատ են անոնք, որ գպաղցան իսկապես եւ գկործեն, որբեսի խաղաղությունը հաստատվի աշխարհի վրա։ Երևույթները հագարակը ցույց կտան դժբախտաբար, ժողովուրդներ ու պետություններ գմրցակցին իրարու հետ, ամենքնով մին մյուսին դիրաբերելու համար, բռնությամբ ու չարաշահությամբ զիրար քերազանցելով, եւ այդպես է, որ գպազմանան ու գաջին աղքատները, գաղթականներն ու այլ եւ այլ դժվարությունները։ Մեր հույսը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, մարդիկ չեն ոչ ալ գրնան լալ, որ կանադեն, որ անոնք իրենց հայացքը հերու կբահեն լույսեն, որ մարմնացած է Քրիստոսի մեջ, մերժելով անոր սիրո եւ խաղաղության պատկամը եւ չհրաժարելով դիրաբերելու եւ իրավազրկելու դենչանքեն։ Եվ սակայն չգա այլ գերբ ուղղելու ու թարմանելու ողբալի վիճակը, որում մատնված են ներկայիս այդ երկիներու դարաբող ժողովուրդները։ Սուրբ Ծննդյան այս օրնապեր օրերեն օգտվելով բահմը սևերենք մեր աչքերը մսուրին, մեր մարմնացած Աստվածորդիին, լույս ազգած եւ իշխան խաղաղության, եւ այրսենք զայն, որ շարժե ցնցեխի ջեր անոնց, որ մարդկության ճակատագիրը ցերկ արած աշխարհի խաղաղության վտանգի մեջ կբահեն, դժվարներու դարամանքը անդեսելով եւ իրենց փառքն ու շահերը միայն հետապնդելով։ Մեր աղոթքը հատուկ կերպով կբացրանա մեր սիրելի մայր հայրենիքին խաղաղության ու բարօրության համար։ Մանավանդ այս օրերուս, ուր նկատելի փոփոխություններ տեղի կունենան, հոն մեծ հույսեր հարուցանելով մեր ժողովրդին սրդերում մեջ։ Գաղութենք մեր սիրելի Արցախին համար, որբեսի հարգվի անոր իրավունքը ազատ ու անկախ հայրենիք մգերդելու, գաղութենք Լիբանանի, Սուրիո, Իրաքի եւ Միջին Արևելքի բոլոր երկիներուն համար, ուր իզուր հույսեր գարձածվին, որ վերջ պիտի գտնեն աղիդապեր խռովությունները։ Գաղութենք վերջապես համայն աշխարհի խաղաղության համար, զիլրեսցեն բادرազմունք, թաթարեսին հարցակմուն ու տշնամյաց, դնգեսի սեր եւ արդարությունի հերգրի։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, հագարակ բոլոր խռովահույս երևույթներուն մեզի համար ուրախության եւ ցնծության օր է Սուրբ Ծնունդը, որ խաղաղության, սիրո եւ վերազարթնումի հրավեր գողե մեզի։ Այս համոզում է, որ պիտի մերձենանք Սուրբ Մսուրին, մանգացած սրտով աղաչելու համար դերը, որ չլքե իր ժողովուրդը, որու համար ան մեզի նման մարդ եղավ, մեր մեղքերուն համար չարչարվեցավ ու մերավ, մեզի կյանք բարգեւելու համար ինք եւս վերագենտանացավ։ Բոլոր սրտով սուրբ եւ օրնյալ ծնունդ ու երջանիկ նոր տարի կմաղթենք ցեզի եւ Տիրոջ աստվածային օրհնությունները կհրավիրենք ձեր ընտանիքներուն, ձեր անձերուն եւ ձեր բարի ձեր նարներուն վրա։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ En ce jour de Noël, au-delà des apparences, je vous invite à pénétrer au cœur du mystère qui s'est joué il y a 2000 ans dans la grotte de Bethléem. Là, nous dit Saint Jean l'apôtre,
le Verbe s'est fait chair et il a habité parmi nous. Saint Irénée, évêque d'Asie mineure, qui a été aussi évêque de Lyon, écrivait « Dieu s'est fait homme pour que l'homme devienne Dieu ». Adam et Ève ont été chassés de l'Éden parce qu'ils pensaient qu'ils pouvaient devenir comme des dieux. Ils ont été chassés de l'Éden terrestre. Satan voulait être lui aussi comme Dieu. L'archange fidèle Michael, qui signifie Min-Ka-El, qui est comme Dieu, l'a terrassé et Satan a été précipité en enfer. Et voilà que Jésus, Fils de Dieu, se dépouille de sa divinité jusqu'à prendre la condition de serviteur. Il s'est abaissé lui-même en devenant obéissant jusqu'à la mort, et la mort en croix. Aussi Dieu l'a élevé au-dessus de tout. Il lui a conféré le nom qui surpasse tous les noms. Jésus-Christ est le Seigneur pour la gloire de Dieu le Père. Par lui, avec lui et pour lui, tout a été créé. Cet enfant il faut croire qu'il est fils de Dieu. Est-ce possible? C'est inconcevable, déconcertant que Dieu puisse se vider de sa divinité, qu'il devienne le plus faible, le plus bas des serviteurs de Dieu. Personne ne peut dire au monde « j'ai été plus pauvre que lui ». Quel mystère! Pourquoi l'a-t-il fait? Lui qui a chassé Adam, précipité Satan, il revient vers l'humanité, enfant prodigue, lui le pasteur, qui ne laisse périr aucune de ses brebis. Dieu le Père l'envoie parce qu'il a aimé le monde. Et il l'a tant aimé qu'il lui a livré son Fils, mourir sur la croix, sauver l'humanité, chacun de nous. Dieu veut le retour de toute personne, aussi pécheresse qu'elle soit, même si elle est membre de Daesh. C'est une créature voulue, pensée, créée par Dieu. Dieu ne peut pas se renier. Il a créé tout homme par amour. Sommes-nous conscients que Dieu nous aime, nous appelle à partager sa vie éternellement? Il fait de tout pour convertir l'homme, pour se révéler à lui. Jésus nous a enseigné la plus belle prière au monde. Il nous a révélé que Dieu est notre Père. Un père ne peut pas accepter la mort de son fils. Je vous invite
à contempler ce mystère de Christ fait homme. C'est là où commence notre rédemption. Par son humilité, comme dit le texte grec, par son anéantissement. On ne voit plus qu'il est Dieu. Il n'a plus l'aspect d'un homme. Pourquoi a-t-il accepté cela? L'orgueil a perdu Adam et Ève. L'orgueil a perdu Satan. C'est l'humilité de Jésus. J'allais dire l'humiliation de Jésus qui nous a sauvés. Et c'est par là, nous, que nous serons sauvés, réintégrés comme fils de Dieu, fils adoptif. Et je termine par ces mots de Saint Jean dans son épître. La vie s'est manifestée, nous l'avons contemplée, nous portons témoignage. Nous vous l'annonçons à vous aussi, pour que vous aussi vous soyez en communion avec nous. Et nous sommes en communion avec le Père et avec son Fils Jésus-Christ. Pour l'adorer, pour le remercier, pour lui ouvrir notre cœur et lui demander d'être notre lumière, notre joie, notre bonheur. Amen. Havadam kimi astvat, Yair naminagal, Aravicin jegni viergri, Yereveliat sivanere butic. Ieremiter Iisus Hristos, porti nastuzo, zanial nastuzore, miazin, aisin keneuteneho, asfaz astuzo, luiso, asfaz jishmari, astuzo jishmarte, zununtie vochararas, unic nevinuteneho, Rovamena nincere virginas, viera evri, viereveli che vanere vuit, Ora Smer Martan, Yevas Mero Pergutian, Icia Yeremiz, Martaza, Zena Cadarela Ves, Maria Mas, Bokusen, Okvovan Serpo, Oronear Marmin, Oki Egnides, Yezame Borince Mar, Jishmaka Ves, Yevotskatio, Chachariad, Ariad, Erota Uranciad, Ieliare Vinus Noim Magnon, Nestavan Tachkenor, Galocenovim Magnon, Niekarokor, Itadelske Tanisir Zmeriaris, Orota Kavokyan, Ochovachan, Avadam Yevisu Bokin, Amen Vigariad, Orfose Zavaens, Sigmarcares, Kevavegarans, Oreshkion Kanam, Karuziat Zarakialsen, Yepnagitza Visupsen, Avadam Kevimniain, Ntaragan Yevarakelagan Susivietsi, Ivimegabutun, Avashtarutun, Ikarutun, Ivitotun Melaz, Yarutun Melot, Itastan Savidenitz, Okos Evanarot, Arkaitun Yevnitz, Yevians Navidinagans, Yemek paravoresu porarac kansavidians, Yergir bakanelov srpojeror tutianon jemmias tutianon hor, Jevortvo jevokun srpo, Ajam jemmištiva vidianos savidenic. Amen. Jevjevescha utianes zračesu. Sabadova Jesu ke prentre su pigliarne a su soie percemene Iisuse Hristose, i jamus pașpate vaoti.
mi vocitera vadis, mi vogavash charogat, yevan makris, merces Tu jest Tes paros malucanem cantes arte nominasu, aijum yamnishyo vidyas. Marta serutiam diarën neroje për qeni Isusi Kristosi, entorum kes vor me ankamajnë vokuj cërbo, vajele park ish hanutjunje badir, ajshëm jem mishë ve vidjanës sa videnic amen, hautjun amen e cun. Χριστός ημές μεράδι λετσάβη Χριστός. Գացուկ, պարվող գացուկ և նայցարուկ սուշությամբ, ադարա Քրիստոս, մաչի կարն աստուծո, Ողորմություն և խաղաղություն և ադարակորություն, շնորհք, սեր և աստվածային սրբարար զորությունն, հոր և որդու և օգուն սրբո, յայցին ցեզ ընտամենեսյանը, ամեն և ընտոպիր, իվերն ձայցուցեկս միդուս էր աստվածային երգյուղիվ, ունիմ կարկես դե ամենագավ, և կացարուկս դյարնե պոլորով սրդիվ, արժան և իրավ, Եվ ընդ ցերոպեսն, և ընդ կերոպեսն,
միացայն սրպասասությամբ օրինել նվակս և ամարձակաբես կոչելով ագել ընտնոսին և ասել. Սնցեր և պազմած պաշվի, իկավություն և իտողություն մեղած։ Սմանյան մենիկյան այս է արյունին նորողի, որ աղակս ծեր և պազմած հեղանի, իկավություն և իտողություն մեղած։ Զիրանիլի հարությունն զաստվածաբես ամպարծումն զնստին տաչմեք ու հայր զավոր և զմիշակամ կալուստն խոստովանիմ կիվորնեմ Եվս կույսի կոյոցս կեզ մադուցանեմ ըստ ամենայնի և աղաքս ամենեցուն Սպասավորություն
Յիսամ մենեցուլ մեզ մեր ծեցելոցս, հանդարաբարտություն, իկավություն և իտողություն մեղած։ Որս և մեզ այցարասես պարիրար աստված աղաչեմ, Աստվածազնին, Սրբ Օգուսին Մարիամու, Սրբ Ուինոպսեպա Աստվածահորն, Հովանումը գրչինը Ստեփանոսի նախաբգային, և Սրբոհորն մերոք Գրիգորի լուսավորչին և ամենայն Սրբոց, Եիցի շադակ Իսուր բադարախս աղաչեն։ Մարգարեից վարտեբեդած մարդիրուցած և ամենայն հարաբեդած սրբոց, արակելակորձ և իսկոբոսած երիսանց ու ապաս հարգավակած և ամենայն սրբոց, եծի շադակ Իսու բադարակ սաղաչե։ Աստվածազար, ծննդյան Քրիստոսի երգիրվական է։ Ընտանուր ամենայն հավատացելոց, առանց և գանան, ձերոց և դայոց, և ամենայն չափու հասակի հավատով և սրբությամբ Քրիստոս ընչեցելոց, եծի շադակ Իսու բադարակ սաղաչե։ Սարավել Սրբազամբաբն մերս դեր Ֆրանցիսկոս կանայաբեդ, շնորհեսես մեզ ընտերգայն աբուրուսու և արտաբեդության, Եվ
Եվ դուր մեզ համարձակացային բարով պանալս պերանս մեր, գարտալս կեզ երնամորդ հայր երկել և ասել. Քրիստոսի Հիսուսի դրամ պրոմտ որում քեզ օգուտ եւ որ ամենագալի վայելի պարկ իշխանություն եւ ադիվայժմ եւ միշ եւ ավիդյանու սավիդենից ամեն Սրբություն, սրբոց Pasvados Maria. Onial vortițul pasvados Maria. Pasvados Maria. Օրնություն եւ փառք հոր եւ որդու եւ օգուն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյան ասավիդենից ամեն
Isur, Isur, Badvagan, Marmno, Yevarine, Djarën, Miro, Jevëlqin, Isusi, Kristosi, Gjashage suksër putjam, vori qal jërgnic, pashfimi që meru. Harutun, kavutun, yeftovutun, megat. Samos, asacek, yarna suzomero. Samos, asacek, yernavor, takavoris, meruan mahi. Vornus tigaras, keropeganas. Samos asacek diarna suzomero te virtsainim kasrutiam zerkesokevot. Zisma vaielen samos jevornutiun kaleluk evjertsokevot. Bashtoniak hante cerkov samos asacek jevester ergin sornecek. Arjaniya Ram. Amen.
քենում կունելս վադրասյալ դերակայի կանտերից աստված մեր և դեր շաբին ծոցել Օրորնես զայնոցիկ, որ կորնենս կեզ դեր և սուր պարնես, ես ուսացյալ ցիկեզ։ Ժողովուրդս քո և օրնյա ժառանգությունս կզլուրումն եկեղեց ոգոբայա, սրպյաստոցա, որ կոչունեցին սիրով, Զվայլչություն դանքով։ Ուզմես պարավորյա աստվածային զորությամքով և մի տոր ուսուսացյալ կսիկես, սխաղություն կովարկևյա մենայն աշխարի, եկեղեցյաց կահանայից, թակավորած Քրիստոնեից, ազգիս և անրավեդությանս հայոց, Հանրապետությանս լիբանանի և զինվորյալ մանկանց նոցա և ամենայն ժողովրդյանս ամենայն դուրպարիք և ամենայն բարգև գադարյալ իվերուստյան իչալ արիքեն որես այլուսով և կեզ բայել է պարք իշխանություն և բադիվ այժմ և միշտ և ավիդյանս Havidenitz. Կատարում նորինաց և մարգարից, դու ես Քրիստոս Աստված բրգիչ մեր, որ լցեր զամենայն հայրագամ նորենությունս կոլուցո և զմեզ հոգվով վտկով սրպով։ Սուրբ աչիվս աչես ու գզներ, զիսովավ բրգեսես մեզի մեղած, և գեցուցեր շորի որ ուտյանելով, ամենագար դեր Աստված մեր գեցոյր որ միան։ Բաբանի չև ույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր բարսպյալ բահյա ժողովուրդս կո, ընտովանյավ սուրդ և բադվագան խաչի վտկոյի խաղության, պրգյա հերևելի վաներևույթ տշնամվույն, արժանավոր յակովության պարավորելս կեզ ընթոր և ընցրպոքույթ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։ Օրնություն ամենագալին, օր և որդվո և ոգվի սրպո, իցեի վերացեր և մնացե հավիդյան, ամեն։ Քրիստոս զնավ և հայտնեցավ։